равнодушно относиться к тому, что произошло. Երկու օր առաջ մի անձ փորձել էր, այսպես ասենք, խոլիգանական արակ իրականացրել, ավելի ճիշտ իրականացրել էր բլոկադային Լենինգրադի երեխաներին նվիրված, հիշատակին նվիրված հուշարձանի մոտ, վայր էր գցել ծաղկեփսակները եւ այլն։ Այս գործողությունը տեղավորվում է ընդհանուր առմամբ հետխորհրդային տարածքում արևմուտքի կողմից իրականացվող քաղաքականության շրջանակներում է տեղավորվում, նպատակն է ճնջել, պղծել այն ընդհանուր պատմությունը, որ հետխորհրդային տարածքի երկրները, տվյալ դեպքում Հայաստանը, ունի Ռուսաստանի հետ, եւ եթե այդ գործընթացը իրենց հաջողվի հաջողությամբ ավարտին հասնել, ապա կլինի հաջորդ փուլը, այսինքն ճշտամասնել հետխորհրդային տարածքի երկրներին, տվյալ դեպքում Հայաստանին, Ռուսաստանի հետ, եւ նախապատրաստել հայ ժողովրդին եւս, ինչպես եւ նախապատրաստեցին ուկրաինացիներին, պատերազմի Ռուսաստանի դեմ։ Արևմուտքը չի ուզում, որպեսզի իր զինվորները Ռուսաստանի դեմ պատերազմում զոհվեն, իրենք ուզում են, որ այդ պատերազմում զոհվեն այլ ժողովուրդներ, հայեր, վրացիներ, ղազախներ եւ այլ ժողովուրդներ, ինչ որ հիմա կատարվում է Ուկրաինայում։ Սա այս խոլիգանական արարքը այդ դրսևորումներից մեկն էր, իսկ դրան նպաստում է այսօրվա հակառուսական մթնոլորտը, որը գեներացվում է իշխանության ներկայացուցիչների կողմից Հայաստանում։ Իհարկե արևմտյան 5-րդ Շարասյան կողմից եւ արևմուտքի ֆինանսավորմամբ։ Դա վանդալիզմ է։ Ես չէի պատկերում, ես ինքս ծնվել մեծացել եմ Հայաստանում ու չեմ պատկերացնում, որ Հայաստանում հնարավոր լիներ նմանատիպ ինչ-որ վանդալիզմ, բարբարոսություն, որովհետև առաջնահերթ դա երեխաները, որոնք զոհ են եղել այդ պատերազմի, և հայ կանայք ընդունել են այդ երեխաներին Հայաստանում, մեծացել են, ոնց կարելի էր այդ երեխաների վերաբերյալ, հուշարձանի վերաբերյալ ինչ-որ այդ քայլ բարբարոսական, համարում եմ, որ ընդունելի չի, և ինձ թվում է, որ Հայաստանում մի քիչ ավելի շատ պետք է պատմության ուշադրություն դարձնեն, թե ինչ ա տեղի ունեցել երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում, և որ երեխաներն էլ, մեծերն էլ, հիմիկվա մեծերը ոչ բոլորը գիտեն, ցավոք, ես շփվում եմ ու հարց եմ տալի, չեն կարող պատասխանեն, որ երկրորդ համաշխարհային պատերազմը ասված չդար, եթե սովետական միությունը պարտվեր, ինչ է լինելու Հայաստանի հետ։ Ու ես ընդհանրապես չեմ պատկերացնում, որ ֆաշիզմը ծիլ տա Հայաստանում, դա ընդունելի չի։ Спасибо, приятно. Извините.